We have the tools to bring this pandemic under control in a matter of months. Աշխարհը COVID-19-ի հիվանդության տարածումը կզսպի եկող մի քանի ամիսների ընթացքում։ Այս մասին հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, հավելելով, որ դա կարող է տեղի ունենալ, եթե պատվաստանյութի կիրառումը բաշխվի հավասարապես։ Սակայն շատերն են պնդում, որ եթե բարձր եկամուտ ունեցող երկրներում յուրաքանչյուր 4 քաղաքացուց մեկը ստացել է պատվաստանյութ, ապա աղքատ որոշ երկրներում պատվաստանը ենթարկվել միջին հաշվով 500-ից մեկը։ Կազմակերպության գործադիր տնօրեն Թեդրոս Գեբրեյեսուսը նաև մտահոգություն է հայտնել ավելի երիտասարդների շրջանում հիվանդության տարածման ներկա արագ ընթացքի կապակցությամբ։ Խոսքը 25-ից 59 տարեկան անձանց մասին է, ասել է նա։ ԱՀԿ-ի համաճարակաբան Մարիա Վան Քերքովեն նույնպես խորը մտահոգություն է հայտնում նախկինում ավելի քիչ խոցելի տարիքային շերտում հիվանդության վերջերս արագ տարածվելու հանգամանքի կապակցությամբ։ Նրա խոսքերով, միայն անցյալ շաբաթվա ընթացքում աշխարհում գրանցվել է ևս 5,200,000 նոր դեպք, ինչը համավարակը սկսվելուց ի վեր մեկ շաբաթվա կտրվածքով ամենաբարձր ցուցանիշն է։ Այլ հաղորդագրությունների համաձայն, Եվրոպական Միության առողջապահության մարմինը հայտնել է, թե իրոք ուղիղ կապ է տեսնում Johnson & Johnson պատվաստանյութի և Արյան խցանումների միջև։ ԱՄՆ-ի գլխավոր համաճարակաբան Anthony Fauci-ն էլ ասել է, թե դեղամիջոցների վարչությունը ուրբաթորը նորից զբաղվելու է այս պատվաստանյութի արտոնության խնդրով, իսկ երկրի արտգործնախարարությունը հայտարարում է ճամփորդությունների մասին նոր ուղեցույցով հանդես գալու մտադրությամբ, որը հորդորելու է ամերիկացիներին մնալ տներում, երբ համավարակը շարունակում է հանդիսանալ աննախադեպ վտանգ ամբողջ աշխարհում։ Ալան Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։